Աջղեկով մեքենաների ներմուծման նոր ժամկետ սահմանող օրենքը նախագահն արդեն ստորագրել է։ Ըստ դրա, մինչև դեկտեմբերի 30-ը ձեռք բերված աջղեկով տրանսպորտային միջոցները կարելի է ներմուծել մինչև մայիսի 1-ը։ Բագրատաշենի անցակետում այս պահին մաքսաձերծման են սպասում 500-ից ավելի մեքենաներ։ Հերթերից խուսափելու համար ՊԵԿ-ը նպատակահարմար է համարում մաքսային ձևակերպումների առաջնահերթությունը տալ սահմանային անցակետերում գտնվող տրանսպորտային միջոցներին։ Իսկ հնգոլա ժամկետից հետո արդեն իսկ բնականոն հունով ձևակերպումները իրականացնեն մնացած աչակողման ղեկով մեքենաների համար։ ՊԵԿ-ի տվյալով այս օրերին էլ շարունակվում են ներմուծվել աջղեկով տրանսպորտային միջոցներ։ Մաքսային ձևակերպումները եւ բաց թողումը հնարավորինս սեղմ ժամկետներում եւ անխափան իրականացնելու համար նախատեսվում է ներգրավել լրացուցիչ աշխատակիցների։ 5 օր ժամանակ տանք իրանց սկզբից այդ մեքենաները, որոնք որ կուտակված է մի քանի ամիս, դրանք մաքսաձերծեն, դրանից հետո արդեն այն մեքենաները, որոնք ձեռք են բերվել մինչեւ դեկտեմբերի 31-ը 18 թվականի, բայց հələ ասենք սահմանը չեն անցել։ Բագրատաշենի սահմանային անցակետից բացի ավտոներմուծողները կարող են մեքենա ներմուծել Գոգավանի, Բավրայի սահմանային անցակետերով կուտակումներից խուսափելու համար։ Նաիրի Մուրադյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։